Շնորհակալություն Շահակին, բայց երբեմն, եթե ոչ հաճախ, մենք ավելի հոգևոր սնունդի կարիք ենք զգում եւ զգացվում մեր առօրյայից, մեր կյանքից, քան այդքան հենց սնունդ, սնվել, դա կլինի զիտապտղի յուղ, թե կլինի լոլիկով միս, մեծ հաշվով այդքան էլ էական չի. Դա կարևոր պայման է, բայց ավելի կարևոր է հավատացնում ձեզ հոգևոր սնունդը. Եվ այդ իսկ պատճառով առաջարկում ենք ձեզ, որպեսզի հոկտեմբերի նոյեմբերի 12-ին բաց չթողնեք այն բամերգը, որի շուրջ պետք է մենք զրուցենք։ Իսկ ավելի կոնկրետ կարող եմ ասել, որտեղ է տեղ ունենալու Կոմիտասի անվան կամերան երաշխության տանը հայահավաքի շրջանակներում կկայանա Մոնտեվերդից Սարյան խորագրով համերգը։ Այս համերգի մասին առավել մանրամասն կխոսենք մեր հյուրերի հետ, նրանք արդեն մեր տաղավարում են, շտապ ենք ներկայացնել։ Քլինգեն երգչախումբը եւ մշակութային ասոցիացիա Միացյալ Թագավորությունում գեղարվեստական ղեկավար եւ դիրիժոր Սիփան Օլա, մեր տաղավարում է Հակոբ Ջեք Մուրադյանը, Մուրատյանը, Հոբոյահար եւ Մարիա Փալազեյանը, դաշնակահարուհի։ Մեր հյուրերը եկել են Միացյալ Թագավորությունից։ Ողջույն բոլորին։ Ողջույն, բարևիտ։ Հավատացյուն հրավերի համար շատ զգացված ենք լինել ձեր տաղավարում եւ լինել հայրենիքում։ Շատ ողջորված ենք տվյալ հնարավորությունից, ձեռնված մեզ մշակույթի նախարարության եւ հայահավաքի կողմից համագործակցությամբ տաղարան հնագույն երաժշտության անսամբլի հետ համագործակցության այս հետաքրքիր նախաձեռնության համար եւ ներկայացնել տարբեր կոմպոզիտորների ստեղծագործություններ, սկսած բարոկ երաժշտության գլուխգործոցներից, վերջացրած մեր հայ ազգի կոմպոզիտորների ստեղծագործություններից, ինչպես որ նշեցիք, Մոնտեվերդից Սարյան։ Հնչում է շատ էկզոտիկ, բայց միևնույն ժամանակ այդ ամբողջ ժամանակաշրջանը մեկ համերգի ընթացքում պիտի փորձենք ներկայացնել հայ հանդիսատեսին։ Եվ մենք վստահ ենք, որ շատ լավ կներկայացնեք։ Իրականում մենք էլ շատ ուրախ ենք, երբ որ մեր հայրենակիցները հայրենիքում են գտնվում ու առավելևս ոչ թե ուղղակի որպես զբոսաշրջիկ, այլ եկել են նաև կիսվեն իրենց մասնակցությամբ, եկել են փոխանցեն ընտրական են ամենաբարին, որը որ ձեր մասնակցության միջոցով դուք փոխանցում եք հանդիսատեսին։ Ինչպես ընտրվեցին մեր արտիստները, ինչու հենց այս արտիստները եւ ինչ ծրագիր պատրաստեցինք, ինչու որոշվեց նաեւ այդ ծրագիրը։ Նախ նշեմ, որ Մարիան եւ Հակոբը հայ ազգի երաժիշներ են, լոնդոնաբնակ, երկուսն էլ կրթությամբ Լոնդոնում են վերապատրաստվել եւ մասնագիտացել իրենց մասնագիտություններին ոչպես դաշնակահար եւ հոբոյիստ, իրենք ավելի մանրամասն դրա մասին կխոսեն, եւ ինքս հանդիսանալով Քլինգեն երգչախմբի սկզբից եւ դրանից հետո արդեն Քլինգեն երգչախմբ եւ մշակութային ասոցիացիայի հիմնադիր ղեկավար, մասնագիտությամբ եւ դիրիժոր եւ օպերային երգիչ, կրթությամբ, այո, եւ Հայաստանի կոնսերվատորիայի ավարտ եւ Լոնդոնի թագավորական երաժշտության ակադեմիայի ուրեմն ավարտ, որպես օպերային երգիչ, գտա, որ շատ կարևոր է ունենալ պրոֆեսիոնալ համագործակցություն հայ ազգի եւ բրիտանացի երաժիշտների շրջանակում, Միացյալ Թագավորությունում, հիմնելով այս կազմակերպությունը, որի նաեւ կարևորագույն ուրեմն կոնստիտուցիոնալ կետերից մեկն է հայկական մշակույթի երաժշտության արվեստի տարածումը Մեծ Բրիտանիայում, եւ պիտի հատուկ սա նշեմ, որ մենք այդ յուրահատուկ կազմակերպությունն ենք, որը որ այս վերջին գրեթե արդեն 10 տարվա ընթացքում զբաղվում է այդ գործունեությամբ, հատկապես Լոնդոնում։ Շատ կարևոր գործունեություն եք ծավալում իսկապես, եւ խոսենք նաեւ Մարիայի հետ։ Նախ բարի լույս, եւս մեկ անգամ շնորհակալ ենք Մարիա եւ Հակոբ ձեզ նույնպես, որ մեր տաղավարում եք, ձեր առավոտը մեզ հետ եք սկսում։ Արդյոք հայահավաքի ընթացքում հավաքվեց այս թիմը, որ պետք է ելույթ ունենա արդեն, թե նախապես դուք աշխատել եք միասին, ստեղծագործել եք միասին, հեշտ է թիմի հետ աշխատելը։ Ուզում եմ ասել, ես սկսա Սիփանի եւ Քլինգեն երջախումբի կամ association-ին աշխատել երկու տարի առաջ, մեկուկես տարի առաջ կարծեմ։ Սիփանը առաջարկեց, որ մասնակցի մի երջախումբին հետ։ Երջախումբը մասնակցեցավ Գիբրոսի Choir Festival-ին եւ ես ընկերակցեցա այդ ընին։ Այդ ժամանակ ամեն ինչ on-line էր, որովհետեւ գիտեք COVID-ը աշխարհում։ Միասին աշխատեցանք եւ երջախումբը շահեցավ Grand Prize այդ ֆեստիվալին, եւ այդպես սկսանք համագործակցել եւ ելույթներ ունենալ։ Հակոբ ձեզ մոտ։ Հակոբ ձեզ մոտ։ Բարև ձեզ։
Ամպուլի։ Մենք տեսնում ենք։ Այսպես կարողանա։ Մեր օպերատորները հավատացնում ձեզ, որ որս է։ Բայց դուք Հակոբ, եկեք զրուցենք։ Դուք ո՞նց ստացվեց, ձեզ մոտ ո՞նց ստացվեց համագործակցել։ Ես սկսա Սիպանով մեկտարի։ Եվ նվակեցի Սպենջարյան։ Հակոբ, շատ լավ է ստացվում։ Ամերսի շատ։ Չէ, ես ինձ ինչի համար եմ սա ասում, որտեղ Հակոբը դեռևս մի քիչ դժվարանում է հայերեն խոսել, բայց տեսեք, մարդը փորձում է ամեն դեպս, ամեն ինչ անում է, որպեսզի հայերեն խոսի, և վստահ է, որ շատ լավ հայերեն ունի։ Ահա, Սպենդարյան։ Սպենդարյան, նվակեցի Երևանի Էտյուդը, Ենզելի և Հիջազ, և հետո Սիպանով նվակեցինք բարոկ պրոգրամը, որը գնվակենք հաս այս շապատը, և Հենդել, Մոնտիվերդի, Սարյան, նվակենք օրկեստրալ սերնադ Սարյանից, Սարյանի։ Նվագախմբային սերնադ Սարյանից, ահա։ Այո, ասեն։ Հակոբ, կենց ես Հակոբ, ես կեզ հավատում եմ։ Մուրադյաններով իրար լավ հասկանում ու մեզ բոլոր են հասկանում, ապ։ Չէ, Հակոբին, ասկանում, որ բոլորը շատ լավ են։ Մեր հեր Առաջին անգամ եք Հայաստանում որպես ելույթ գալու, թե դեռ ունեցել եք։ Որպես ելույթ, այո, առաջին անգամն է։ Չէ, առաջին անգամ չեք վստահում հայերենով։ Շատ եք եկել, գնացել եք Հյուսիսային պողոտա, օպերային թատրոն, այսպես հրապարակ, բան եք եկել, բայց որպես երաժիշտներ, որպես մասնագիտական պրոֆեսիոնալ երաժիշտներ, առաջին անգամ պետք է ելույթ ունենաք Հայաստանում։ Մեկ անգամ առաջին, բայց սա երկրորդ անգամ։ Այո, բայց Ես տասնչորս բայց նշիր, որ եղել է սկաուտական խմբով ուղղակի այցելության Հայաստան, պաստորեն սա Հակոբի կարելի ասել առաջին այսպես ավելի պրոֆեսիոնալ այցն է Հայաստան, արդեն իր մասնակիտությամբ։ Հակոբ, դուք ծնվել եք Հայաստանում, թե հենց ծնվել եք Լոնդոնում։ Ես ծնվել եմ Լոնդոնում, բայց հիմա գաբրիմ in Birmingham, Բերմինգեմյան կողմ։ Այո, այսինքն երկու ժամը։ Լոնդոնից երկու ժամ է հեռու։ Այո։ Այդ շատ մոտ է։ Եվ ասա, որ սովորում ես դեռ, պիտի այս տարի ավարտի Հակոբը Բերմինգեմի սակավորական երաժշտական ակադեմիա։ Ես չհասկացա, այնտեղ սովորում է և պիտի ավարտի։ Այս տարի ես ավարտելու։ Your graduation is this year. Ամառը։ Ամռանը, այո, այս տարի ամռանը։ Հաջողություն ենք քեզ մաղթում ուսման մեջ և վստահ ենք, որ համերգին ընտիր ելույթ եք ունենալու, բայց համերգի մանրամասներից եւս մեկը ներկայացնենք մեր հեռուստադիտողներին, որ բոլոր մշակումները գործիքային անսամբլի համար հենց ձերն է, Սիփան։ Այո, պիտի նշեմ, սա բացառիկ ուրեմն ստեղծագործությունների մի այսպես փունջ է, հատկապես բարոկ երաժշտության այս գլուխգործոցները գրվել են վոկալի և հնագույն դաշնամուրային տեսակի կլավիսինի համար օրիգինալ իրենց տեքստով, և բազմաթիվ համերգների դարերի ընթացքում զարդարել են համաշխարհային բեմերը, իսկ իմ գաղափարն այն էր ավելացնել նաև այս երգերին լարային քարյակ, բացի կլավիսինից նաև ավելացնել որևէ փողային գործիք, բացահայտելով ուրեմն Հակոբի սերը, ցանկությունը հոբոյով հանդես գալու մեր ծրագրերում, իր հետ խոսելով համոզվեցի, որ կարելի է նաև առանձին մեկ հատված նաև ընձեռել իրեն, պաստորեն ստեղծվեց անսամբլ, կարելի ասել երաժշտական այսպես անսամբլ, որը որ պիտի ներկայացնի հետևյալ կազմը, վոկալ, կլավիսին, օբոյ և լարային քարյակ, և այս ուրեմն համերգի առաջին ելույթը մենք ունեցանք այս երգացանքով Միացյալ Թագավորությունում այս տարի մարտ ամսին,
Londoni, vremen takavorakan hamanki St. Cuthbert եկեղեցում, եւ մեր լարային քարյակը կազմված էր բրիտանացի երաժիշտներից։ Եվ այս համերգը, երբ որ ես ներկայացրեցի Հայաստան, մշակույթի նախարարություն եւ կամերային երաժշտության ուրեմն կենտրոն, եկանք այն գաղափարին, որ կարելի է այս անգամ համագործակցել լարային քարյակի դեպքում հայկական կազմի հետ, նաև ներկայացնել մեր երեք երաժշտին Լոնդոնից։ Ուև շատ ուրախ ենք, որ մեր երեկվա առաջին փորձը անցավ շատ լավ, շատ այսպես բարի եւ ընկերական միջավայրում։ Մեր հանդիպումը առաջին անգամ էր երեք, քանի որ հենց երեք էլ առավոտյան ժամանեցինք Երևան։ Ներկայացնենք, թե մեր մենակատարները որ լարային քարյակի հետ են ելույթ ունենալու։ Հնագույն երաժշտության տաղարան համույթի լարային քարյակն է գեղարվեստական ղեկավար եւ դիրիժոր Հայաստանի Հանրապետության մշակույթի վաստակավոր գործիչ Սեթրակ Երկանյանը։ Այս այս քարյակի հետ էլ սպասվում է, նշեցինք օրը, շաբաթ օրն է լինելու, 12-ին նոյեմբերի։ Մեր հեռուստադիտողներին եւս մեկ անգամ հիշեցնում ենք, որ նմանատիպ համերգների մասնակցությունը կարելի ասել հոգեվոր սնունդ որպես պարտադիր է բոլորիս համար։ Երկար եք մնալու մեզ մոտ, բացի համերգից։ Այսպես ասեմ, մեր ուրեմն համերգային գործունեությունը Բրիտանիայում անգամ COVID-յան ժամանակահատվածում եղել է բավականին ակտիվ, իսկ COVID-ի ավարտից հետո կրկնապատկվել է, պիտի նշեմ, որ հայկական անգամ, իսկ ծրագրով, ունենալով բազմաթիվ բրիտանացի հանդիսատեսի պահանջ եւ հետաքրքրություն, մենք անգամ մեկ ծրագիրը կարողանում ենք կրկնել երկրորդ, անգամ երրորդ անգամ, որը որ ճիշտ ասած կարծում եմ մեր գործունեության ամենահիմնական հաջողությունն է ունենալ անսպառ հանդիսատես եւ հայ համայնքի ներկայացուցիչներով եւ բրիտանացիներով։ Պիտի նշեմ, որ սկսել ենք 2021-ից, ուրեմն Սպենդիարյանի 150-ամյակի եւ Բաբաջանյանի 100-ամյակի համերգով, դրան հաջորդել է արդեն Վիեննայում նույն տեսակի համերգ, նույն ծրագրի կրկնությամբ, հետո ինչպես ասաց ուրեմն բարոկ համերգ մենք արեցինք, որին հաջորդեց արդեն Ալեքսանդր Հարությունյանի երկար սպասված համերգը, ջութակի կոնցերտը, ինչպես նաև մեր երգչախմբով տարբեր ստեղծագործությունների ուրեմն կատարումներ, Ալեքսանդր Հարությունյանի ուրեմն գլուխգործոցներից, ինչպես նաև արդեն այս աշնանը համերգ նվիրված Ղազարոս Սարյանին, եւ պիտի նշեմ, որ անգամ այս համերգներին զուգահեռ ներկայացրել ենք տարբեր նկարների ցուցահանդեսներ, եւ այս համերգը ինչով էր բացառիկ, որ առաջին անգամ Բրիտանիայում կարողացա համագործակցությամբ Ղազարոս Սարյանի դուստր եւ Մարտիրոս Սարյանի թոռնուհի Սովիա Սարյանի հետ համագործակցությամբ ներկայացնել Մարտիրոս Սարյանի կտավների կրկնօրինակները Լոնդոնում առաջին անգամ։ Եվ այնքան լավ անցավ ծրագիրը, որ ամսի 12-ի Երևանյան համերգից հետո, ուրեմն նոյեմբերի 19-ին շաբաթ օր մենք պիտի կրկնենք այս նույն համերգը Լոնդոնում, այս անգամ նաև ունենալով Սոֆիա Սարյանին մեզ հետ որպես դասախոս, որ եւ նա պիտի ներկայացնի Մարտիրոս Սարյանի եւ Ղազարոս Սարյանի կյանքը, ստեղծագործական ողջ բնութագիրը լոնդոնյան ուրեմն հանդիսատեսին, որին պիտի հաջորդի մեր համերգային ուրեմն ծրագիրը ցուցահանդեսի ուղեկցությամբ։ Շատ ողջունելի ու փաստորեն բավականին խիտ գրաֆիկով, բայց հասցնում եք հանդիսատեսին գոհ պահել։ Փաստորեն։ Ինչ լավ է։ Չէ, երաժշտի կյանքն հենց դրանով է, ու առասարակ արտիստի կյանքը հենց դրանով է հետաքրքիր։ Շնորհակալություն ձեզ, ու մենք հույս ունենք Հակոբ եւ Սելի Մարիա, որ դուք հաճախ կգաք Հայրենիք, եւ ձեր ընկերները, մեր մյուս հայրենակիցներն էլ ձեր օրինակի զուգակի շնչվելով կգան Հայրենիք, իսկ Սիփանն էլ միշտ պատրաստ է, վստահ եմ, կազմ պատրաստ, այսպես կազմակերպի նմանատիպ միջոցառումներ, համերգներ, որպեսզի մենք էլ մեր մյուս հայրենակիցներին կարողանանք ապահովել նման հնարավորություն։ Շնորհակալություն ձեզ, շատ ձեզ հաջողություն ենք մաղթում այսօր լավ օր, իսկ իհարկե 12-ին ֆանտաստիկ կատարում, որում որ կասկած անգամ չունենք։ Իսկ մենք սիրելիները շտապենք, երևի արդեն խոսքը փոխանցենք մեր գործընկերներին։